Խմորը պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է հետևյալ բաղադրիչները. ալուր, սովորական սառը ջուր, կրանտի, իհարկե ամառը կարող եք սառը օգտագործել, եթե փոքր ուզում եք ավելի արագ լինի պրոցեսը ձմռանը, կարող եք նաև օգտագործել գոլ ջուր, մեկ չայ գդալ շաքարավազ, աղ, 4 դրոշ եւ մի փոքր ձետ։ Սկսենք խառնել բաղադրիչները։ Խմորը իենից ինչ-որ բարդություն չի ներկայացնում, այն նրա գաղտնիքը գտնվում է նրա պատրաստման տեխնոլոգիայի մեջ։ Եվ այսպիսով լցնում ենք ալուրը, որը կարելի անցկացնել մաղիչով, մեզ անհրաժեշտ է 390 գրամ ալուր, շաքարավազը, դրոժը, աղը, որից հետո 230 գրամ ջուր, եվ 20 գրամ ձետ։ Վերջ կշարքիր աշխատանքը կատարեց, այժմ այս խմորը սկզբում խառնեն գդալը, որից հետո արդեն ձեռքով։ Խմորի պատրաստման սկզբնական փուլը ավարտեցինք, այժմ անցնում ենք հիմնական տարման փուլին։ Խմորը տրորել ենք մոտավոր 10-15 րոպե, ահա այսպիսի գործողություններ անելով եթե ձեռքի տակ դուք ունեք այսպիսի խմոր պատրաստող սար, կարող եք այն օգտագործել եւ ձեռքով այդքան չչարչարվել, որպես այսպիսով անցավ 10 րոպե։ Ահա այսպեսի խմոր ստացանք, այժմ թողենք որպեսզի այն մի 2-3 ժամ հանգստանա, մենք մի փոքր ձետ, այնուհետև փակում ենք ինչ-որ ցանց։
Telefonov. Վերջ այսպիսով ավարտեցինք խմորի պատրաստման պրոցեսը, կարող ենք անցնի 2-3 ժամ, որից հետո ցույց կտամ, թե ինչպիսի տեսք այն ունենում, իսկ այս խմորով կարող եք պատրաստել 2 հատ 32 սանտիմետրանոց պիցա, 2 հատ և 1 հատ Iarcă de ercuată glinem pe poker barac. Isc make hot ice chapi pizza. Mel pizza e hmor arten patraste. Aici mă astmenc în pizza e patrastman proces. Vărțmenc pizza e hamar. Hateți văd apse. Amen. Մենք մի փոքր ձետ որպիսի ստանանք իդեալական կլոր պիցա ամեն հենց շրջում ենք թավայի մեջ ընդ որում թավայի կենտրոնը Մի փոքր սպասում ենք, որպեսզի խմորը պոկվի Այժմ ամանը պտտելով աստիճանաբար բացում ենք պիցայան, պիցայի խմորը ձեռք տալով բորդերից մոտավոր 1 սանտիմետր Շատ չենք տրորում խմորը, որպեսի խմորի մեջից գազերը շատ դուրս չգան և ավելի ուրաց պիցա ստացվի Եվ այսպիսով աստիճանաբար բացում ենք խմորը Եվ այսպիսով տվեցինք խմորին պիցայի տեսք, կլոր, այժմ անցնում ենք զարդարման աշխատանքներին։ Պիցայի վրա կարող եք լցնել այն սնունդները, որոնք ձեզ դուր են գալիս, և նայած ձեր երևակայության։ Պիցայի խմորը ձևավորելուց հետո արդեն վրան կսում ենք կետչուպ և մայոնեզ իրար հետ խառնած ժամանակով խմորը դնենք մի կողմ վերցնում ենք ինչ-որ բաժակ կամ ափսե նստում ենք կետչուպ կարեք օգտագործել տարբեր տեսակների եթե կծու եք սիրում նաև կծու այստեղ կարենք ավելացնել մի փոքր աղ
Փոքր սեպի բար։ Խառնում ենք այս բոլորի արհետ։ Որից հետո կսում ենք պիցայի վրա։ Ketchup ու մայոնեզը քսելուց հետո արդեն պիցայի վրա շարունակ բաղադրիչները։ Բաղադրիչները կարող են լինել մեծ, փոքր, խոսքովս ճաշակի։ Արանքները արդեն կանգնեցնել մանր կտորներով։ Կարող են սկզբից էլ շարել մանր կտորներ ու ոնց հարմար են, չնայած կտրելու ժամանակ կտրվելու են։ Որից հետո վրան քերիչով քերում ենք պանիր։ Այս ձևավորման ընթացքում կարող եք արդեն միացնել վառարանը, 180 աստիճանի տակ դնել, մինչև այն կտաքանա, ձևավորումը կվերջացնենք։ Որից հետո պիցան 180 աստիճանի տակ եփել է մոտավոր 25-ից 30 րոպե։ Որից հետո կոտվում ենք վրան մեկ հատ ձու։ Որից հետո վրան քերում ենք կարակ։ Վերջ ավարտեցինք պիցայի ձևավորման աշխատանքները, այժմ պիցան կադրում ենք դուխովկայի մեջ։ Անցավ 35 րոպե մոտավոր, պիցան արդեն պատրաստ է, այժմ կտրատենք և ապացուցենք։
Ամեր պիցան։ Վերջ այսպսով ավարտեցինք պիցայի պատրաստման պրոցեսը, բոլորին բարյախոշեք։